քանի դեռ կա հավանականություն, որ մենք քաղաքացու կարող ենք հայտնաբերել փլատակների տակ, մենք ծանր տեխնիկա միանգամից չենք օգտագործում, հնարավորինս մաքրում ենք, բացազատում ենք տարածքը, այնուհետև ծանր տեխնիկա օգտագործելուց առաջ մեր փրկարարներից մարդ է լինում տվյալ հատվածում, դիտարկում է իրականացնում և նոր ծանր տեխնիկան օգտագործվում է։ Պարոն Խաբուրչյան, առևտրի կենտրոնի սեփականատիրոջ հետ հանդիպել եք, հետևում է աշխատանքներին, տարածքում է, այստեղ է գալիս է դիմում։ Սեփականատերերից հանդիպել են, հենց այսօր էլ հանդիպել են, նաև որոշակի մենք հատակագծեր ենք ուզել կադաստրի կոմիտեից, որպիսի նկուղային հարկերում, եթե կան այնպիսի տեղեր, որոնք որ մեզ համար տեսանելի չեն, մենք ունենանք նաև այդ հատակագծերը և փորձենք, քանի որ արդեն այդ տարածքը բացազատված է, կարելի ասել նկուղային հատվածներում, որպիսի մենք կարողանանք էլ ավելի մանրակրկիտ զննում անցկացնել և որոնողապրկարական աշխատանք անցկացնել։ Այո։